վարչապետ, հարգելի գործընկերներ, ձեր քննարկմանը ներկայացված որոշման նախագծի համաձայն զինվորական ծառայության և զինծառայողի կարգավիճակի մասին օրենքում կատարված փոփոխությունների համապատասխան նպատակային ուսումնառության համար քաղաքացիներին տրամադրվող տարկետման կարգերում առաջինը ներառվում է միջին մասնագիտական կրթական ծրագրով սովորող քաղաքացիների տարկետման իրավունքը, այսօրվա դրության դա 479 քաղաքացի է, որոնք որ չեն զորակոչվելու։ Երկրորդը՝ դասակիր ամանատարների պատրաստման ուղղությամբ պայմանագրային զինվորական ծառայության հասնելու պայմանագրի 3-ամյա ժամկետը փոխարինվում է 2 տարի 3-ամի ժամկետով, որի առաջին 3 ամիսը պարտադիր զինծառայողի կարգավիճակով պատրաստության անցնելն է, և 2 տարին կրցր սպայական կազմի պայմանագրային զինծառայություն անցնելու ժամանակահատվածն է։ Երրորդը, փոփոխության են ենթարկվում այդ վերնշված ծրագրի, այսինքն որը ժողովրդի մեջ կոչում ենք պատիվ ունեմ ծրագրի, մասնակցելու դեպքում ներկայացրած քաղաքացիների ընտրության շրջանակներում տեստավորման արդյունքներով հաղթող ճանաչելու պայմանները, որոնց հիմքում դրվում է սովորողի կամ դիմորդի առաջադիմությունը, սովորողի համար մոգի առնվազն 70%-ը, դիմողի համար ընդունելության քննությունների դրական միավորումների առնվազն 75%-ը, առանց ընդունելության քննությունների ընտրված դիմողների համար թեստի առնվազն 75%-ը։ Որոշման նախագիծը համաձայնեցվել է շագրգիր պետական մարմինների հետ, ինչպես նաև համանցյանը արժանացել է նախարարական պետաիրավական կոմիտեի նիստին։ Եթե անհրաժեշտ է, կարող են որոշակի վիճակագրություն տրամադրել։ Ինչպես նշեցի, 2019-2020 ուսումնական տարվա շրջանակներում միջին մասնագիտական կրթական ծրագրով սովորող 479 քաղաքացի կօգտվի տարեկետումից, բան վարչապետ, մենք գնացել ենք այդ քայլին, որովհետև մեր համար նաև միջին մասնագիտական կրթությունն է կարևոր, հետագայում կրթական մակարդակը մեր ենթասպայական, կրսերի ենթասպայական կազմի կբարձրանա, բայց արդեն իսկ ունենք օրենքով սահմանված կարգող հրաժարվողներ և զորակոչվողներ, մոտավորապես 40 հոգի, ընդհատում են իրենց ուսումը և զորակոչվում են։ Տենց են որոշում, շուտ գնալու խնդիր է, այս տարի գնան, այլ ոչ թե մյուս տարի օրինակի համար։ Պատիվ ունեմ ծրագրով պաշտպանության նախարարության պատվերը կազմում է 350 տեղ, որից 320-ը դասակիր ամանատարի պատրաստության ծրագրով, 30-ը բժշկական մասնագիտություններով։ 320 տեղի համար դիմողների քանակը եղել է 324, որոնց տեստավորման արդյունքներով 281 քաղաքացի ստացել է դրական գնահատական 11.75-ից 15 միավորի շրջակայքում։ Մենք դեռևս մինչև հուլիսի 15-ը կստանանք նաև իրենց ընդունված լինելու կամ ընդունված չլինելու, նաև դա առողջ երիտասարդներ են, պիտանի սպայական կազմի այդ սանդղակով ծառայելու համար, և բայց կարծում եմ շատ չի փոխվել այդ 251 թիվը։ 30 տեղի համար դիմումների քանակը եղել է 82-ը, այսինքն բժշկական համասարան։ Անցողիկ է համարվում 15.75 միավորը, առավելագույնիս նվազման կարգով կնքվեն պայմանագրեր։ Շնորհակալություն։ Խնդրեմ հարցեր, ելույթներ, խնդրեմ պարոն Թաթուլյան։ Բարև ձեզ, պարոն վարչապետ, հարգելի գործընկերներ, ես ուզում եմ կարևորել այս նախագծի հետ կապված հարցերը, նախագիծը, ուզում եմ ասել, որ մարդու իրավունքների պաշտպանը անընդհատ բողոքներ է ստանում սրա հետ կապված, և մեր աշխատակազմում վերլուծություններ են արվել, պաշտպանության նախարարության հետ իրականացել ենք սերտ աշխատանք։ Խնդիրը նրանում էր, որ պարոն վարչապետ, մինչ այժմ կտրված էր և անջրպետ էր առաջացել զինվորական ծառայության ու կրթության միջև, և այս կերպ այս նախագիծը կնպաստի նախ այդ ոլորտում բողոքների, այսինքն այլևս չեն լինի այս ոլորտում բողոքներ, դրանից բացի սա մեր զեկույցներում հատուկ նշում էր արվում այս մասին, որ նախ այս կարգավորումը կնպաստի կրթական որակի, խրախուսում է կրթական մակարդակի բարձրացմանը, նաև զինվորական ծառայողների շրջանում, և որ ամենակարևորն է մեր նաև գնահատմամբ, սա մեծապես կնպաստի նաև սպայական ու ենթասպայական կազմի դերի բարձրացմանը, հասարակությունը, որովհետև հիմա սա շատ արդիական խնդիր է, և զինված ուժերում մարդու իրավունքների պաշտպանության տեսանկյունից
զգալի մեծ նշանակություն ունի հենց համակարգային առումով նման միջոցներ ձեռնարկելը եւ այս նախագծին մեր կարծիքով նույնպես դրական է եւ ինքը նաեւ նշանակում է մեր զեկույցում առկա առաջարկների կատարում ես ուզում եմ նաեւ այստեղ գնահատել պաշտպանության նախարարության հետ մեր կարևոր համագործակցությունը շնորհակալություն շատ լավ շնորհակալություն ուրախ ենք որ բավարարված եք համագործակցությամբ նախարարության հետ խնդրեմ պարոն Հարությունյան Շնորհակալություն, մեծարգով վարչապետ, հարգելի գործընկերներ, ըստ էության իմ գործընկերները նշեցին են առավելությունները, որ ունի այս նախագիծը։ Մենք պաշտպանության նախարարության հետ աշխատում ենք նաև ռիսկերը վերահսկելու առումով, որովհետև կարող ենք հաջորդ տարիներին ունենալ այս ուղղությամբ տարկետումներ ստացողների թվի աճ, որոնք օրինակ ավակ դպրոցներից կամ այլ ուսումնական հաստատություններից կտեղափոխվեն մասնագիտական այս հաստատություններ, բայց դա ընդամենը 1-2 տարով զորակոչը հետաձգում է եւ մենք այս առումով մեծ ռիսկեր չենք տեսնում, այլ ընդհակառակը շատ ավելի շատ մասնագետներ կզորակոչենք, արդեն դիպլոմավորված մասնագետներ կզորակոչենք բանակ եւ ըստ էության կրթական մակարդակի աճ կապահովենք։ Եթե ընթացքում չհիվանդանան, պարոն վարչապետ, այդ տենդենսն էլ է լինում։ Չէ, քանի որ մենք հիմա 0-18 տարեկաններին անվճար բուժում ենք իրականացնում, հիմա նրանք այլևս չեն հիվանդանա։ Առողջություն մաղթենք բոլորին։ Շատ լավ, այլ հարցեր, ելույթներ։ Դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։